Կարապետյան, կխնդրենք չհեռանալ, քանի որ ունենք ժամանակ եւ մեծ ցանկություն, կխնդրենք մի գեղեցիկ կատարում նվիրել մեզ։ Հարգելի հյուրեր, հարգելի երեխայի տողներ, ինչպես այսօր մի տիկին զանգահարեց մեզ եւ ասաց, որ մուսան է իջել, մենք ենք մի հատ երգ, ռոմանս, ես եմ գրել այդ երգը, իրոք դերքան զգացումներ եւ կյանքը չի անցել, կյանքը շարունակվում է բոլորիս համար, մենք պետք է լինենք հզոր եւ լի զգացումներով։ Atomul nostru.